Աշնան թաղցոտ մի առավոտ ես կերտեցի քեզ իմ կարոտ, շունչ տվեցի նույնիսկ թևեր, որ բարձրանաս ամպերից վեր ու ինձ կրկես, ես այնտեղ եմ, չկործնես. Աշնան սիրուն մի առավոտ, երբ գրկել էր այկը ամպին, շունչ տվեցի, որ դու տեսնես, թե ինչպես էր նուր բիրանս գրկել ամպին ու գուրգուրում, ու գուրգուրում գրկի մեջ տակ, ինչպես առվակ. Աշնան լուս է մի առավոտ, մարմին տվի երազներիս, ու շունչ տվի, որ հարաբրեն, ու երազս մերվեց ամպին, նրանման ջերմակ դարձավ, ու իրական. Հենց աշնանը, նույն աշնանը, երբ եղյամը նստեց խոտին, ես շունչ տվի քո երազին, որ երազդ շնչի շնչով ետեմական, ուշ դրախտ էր ու սեր պարտես իմ իրական։ Ես աշնանը կերտեցի քեզ, կերտեցի քեզ, որ գարունք վես, ես գարում եմ շնչում նորից ու չեմ ուզում նայել հեռվից, թե մասերդ այս ճերմակած ոնց են թափվում ծառից պոկված տերևի պես։ Աշնան ուրախ մի երեկո, ես նստել էի հենց քո կողքին, ու գինու մեջ հետեմական ես լցրեցի սերս կրկին, իսկ դու անգամ չփորձեցիր, ու ես իզուր քեզ կերտեցի, քեզ կերտեցի ես հենց ինձնից, որ ինձ սիրես։